Առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը 2023-ին շարունակել է վերահսկողական աշխատանքները եւ պլանային եւ սեփական նախաձեռնությամբ դիմում բողոքների հիման վրա։ Աշխատանքների մեծ մասը ուղղված է եղել ծխախոտային արտադրատեսակների եւ դրանց փոխարինիչների օգտագործումը արգելող նշանների վերահսկողությանը։ Մեր մասով վերահսկողություններ արգելող նշանների ծխելը առաջացնում է տուգանք 50,000 այդ նշանների վերահսկողություն, արգայության մասով վերահսկողությունը։ Շուրջ 1100 տնտեսվարողների մոտ այդ մասով վերահսկողությունը իրականացվել, ընթացքում էլ արձանագրել ենք ու հիմա ավելի շատ է հաստատվում այդ վարկածը, որ առաջի փուլում երբ վերահսկողությունը սկսել ենք, խախտումները շատ էին, տոկոսային առումով ավելի հավասար ամեն երկու ստուգման վերահսկողական գործառույթից միտեղ խախտում էր արձանագրվում։ Տեսչականի ղեկավարի խոսքով ընթացքում այդ թիվը նվազեց ու գրեթե հավասարվեց զրոյի։ Վարույթները կարճվել են խախտումների բացակայության հիմքով։ Դրական ցուցանիշի պատճառը ըստ Սարգսյանի տնտեսվարողների իրազեկման մակարդակի բարձրացումն է։ Տեսչականում հետևողական են նաև ծխախոտային արտադրատեսակների վաճառքի սահմանափակումների առնչությամբ։ Վերահսկում ենք ոչ միայն բաց ցուցադրությունը, որը խթանում է վաճառքը, ինչպես նաև գովազդային մասով նույնպես վերահսկողություն ունենք եւ վաճառքի սրահներում պարտադիր պետք է լինի նաև մյուս զնակի արկայությունը, որը ասում է, որ 18 տարեկան չլրացած անձանց վաճառքը արգելվում է։ 450 միլիոն դրամից ավելի տուգանք դեղերի շրջանառության ոլորտի վերահսկողության արդյունքում 2023-ին տեսչականի արձանագրումն է։ Խախտումների զգալի մասը վերաբերվել է չգրանցված եւ օրենքի խախտմամբ դեղեր ներմուծելուն։ Երբ մենք ինչ-որ մի տեղ արձանագրում ենք չգրանցված օրենքի խախտմամբ ներմուծած դեղ, որի համար տնտեսավարող սուբյեկտը ենթարկվում է տուգանքի, պարտադիր տուգանքի ենթարկվում նաև այդ դեղը ներմուծող ընկերությունը, եթե ունենում ենք հնարավորություն պարզելու։ 2023-ին դիմում բողոքները շատ են եղել աշխատանքի ոլորտում, 560-ի մասով վարույթ է հարուցվել։ Ինչպես նախորդ, այնպես էլ այս տարի մոտ 60%-ը աշխատանքի իրավունքի խախտումներն են։ Նարև Ոսկանյան, Հովհանես Քյուրքչյան, Լուրեր։